ծառավոտի ուղիղ եթերում դեմ Արդենն է, բարև ձեզ։ Հայաստանի ռազմաբարական դաշնակից Ռուսաստանի կողմից վերջին շրջանում իրականացված քայլերը, նախ գազի սակագնի բարձրացումը, ապա այն մասամբ սուբսիդավորելու նպատակով հայ-ռուս գազարդում Հայաստանի 20%-անոց մասնաբաժնի նկատմամբ Գազպրոմի հավակնությունները եւ ամենակարևորը Ադրբեջանի 1 միլիարդ դոլարի հարձակողական նշանակության զենք վաճառելու որոշումը բնականաբար բուրըն դժգոհություն առաջացրեցին Հայաստանում։ Փորձագետների եւ քաղաքական գործիչների զգալի մասի կողմից դա որակվեց որպես Ռուսաստանի կողմից գործադրվող ճնշում աշնանը Վիլնյուսում Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրի ստորագրումից առաջ եվրոպական թե եվրասիական միություն երկընտրանքում Հայաստանից Ռուսաստանի համար ցանկալի որոշում ակնկալելու նպատակով։ Այսօր դեմ Արդեմի տաղավարում զրուցելու ենք հայ-ռուսական հարաբերությունների եւ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի հստակեցման շուրջ։ Իմ հյուրերն են Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը եւ քաղաքական գիտությունների դոկտոր Լևոն Շիրինյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերան ընդունելու համար։ Մենք ինքներս միշտ աշխատում ենք ուղիղ եթերում եւ իմ հյուրերին կարող եք ձեզ ուզող հարցեր ուղղել Facebook-ի եւ Twitter-ի միջոցով։ Պարոն Սարգսյան, եթե գազի գնի թանկացման դեպքում, մեծ թանկության դեպքում կարելի է ինչ-որ տեղ ընկալելի համարել տնտեսագիտական հիմնավորումները, տնտեսական պատճառաբանությունները, ապա թշնամական մեզ հետ հարաբերությունների մեջ գտնվող Ադրբեջանի 1 միլիարդ դոլարի այն էլ հարձակողական նշանակության զենք վաճառելու որոշումը ճիշտ ասած դժվար է դիտարկել ռազմավարական դաշնակցության, այսպես տրամաբանության մեջ։ Ձեզ համար որքանով էին ընդունելի այսօրերին Հայաստանում գտնվող ՀՊԿ քարտուղար Բորդյուժայի եւ Պատրուշևի անվտանգության խորհրդի քարտուղարի մեջ վերած պատճառաբանությունները։ Առաջինը գազի գնի վերաբերել, ես ուղղակի ասեմ, որ այստեղ ռուսական կողմի մեղքը չկա, պարզ, որովհետեւ տեսեք, մենք արդեն բազմիցս այդ փաստարկը ասել ենք։ Ժամանակին վաճառվում էր 180 դոլարով, ներքին մեր այս շուկայում, այսպես ասած, դառնում էր 360։ Այսինքն մենք բնակցությանը վաճառում էր հայկական կողմ արդեն 300։ Ոչ ոք դա այսպես էլ չբացատրեց հայկական կողմից, թե ինչու 180 դոլարանոց գազը, որը ամենաեժանն էր իմիջիալես Ռուսաստանի կողմից վաճառվող, որովհետև մյուս երկրներին վաճառվում է 400-450 դոլարի սահմանում։ Բայց դա հայ-ռուս գազարդն է, չէ՞, այդ ծախսերը։ Հայ-ռուս գազարդը Հայաստանում է։ Հայկական կողմ չի արդեն։ Չէ, Հայաստան վերահսկվում է հայկական Հայաստանի կառավարության կողմից եւ այդ նույն Նազարյանի հանձնաժողովի կողմից, այնպես որ այստեղ այդպես չի։ Եւ երկրորդը, եւ հիմա էլ նորից բարձրացնելով 270 դոլարի, 3 տարի նրանք այդ գազի գինը ձեռք չեն տվել։ Այսինքն հնարավորություն էր տրված, որ էժան գազի հաշվին այստեղի արդյունաբերական ձեռնարկությունները եւ գործարարները կարողանան օգտագործել եւ ավելի մրցունակ լինեն իրենց արտադրանքով։ Հայաստանի իշխանությունների մեղքն է, որ մենք պատրաստ չենք այս գազի բարձրացմանը 270 դոլար։ Այդ մեկ առաջինը այդ փաստարկի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է 1 միլիարդ դոլարի զենքի վաճառքին, այստեղ որևէ կասկած չկա, որ այն ինչ որ արել է 2010-11 թվականին Ռուսաստանի նախագահ Մեդվեդևը ստորագրելով Ադրբեջանի հետ այդպիսի պայմանագիր, դա միանշանակ, ինչպես ասում են, գրադուսը միանգամից բարձրացրեց լարվածության տարածաշրջանը։ Բայց ելի նորից հարց, ես կանադարնամ իհարկե այդ հարցին, հարց նորից մեր իշխանություններին, 10-11 թվականին նրանք արդեն տեղյակ էին, որ այսպիսի գործարք է կազմված, ինչ արեցին, ինչպես արձագանքեցին, ինչու համարեցին, որ դա սովորական մի զենքի վաճառք է եւ այլն։ Առավել եւս, որ երբ որ ցանոթացանք ցանկի հետ եւ պարզվեց, որ դա ուղակի հարձակողական զենք է, առավել եւս 94 տանկ ամենավերջին մոդիֆիկացիայի, որը ուրեմն ունի բոլոր ժամանակակից ուրեմն իր պարամետրները եւ Սոնցեպե կոչված այդպիսի ուրեմն մի շարք այդպիսի զենք, կնշանակի, որ դա հարձակողական է, իսկ Անտոն Պավլոյ Չեխովը ասում էր, որ եթե հրացանը կախված է պատին, ապա պետք է անպայման կրակի։ Ուրեմն կնշանակի, եթե սկսվեն այդ ռազմական գործողությունները, ռուսական կողմը, կարծեք թե, պետք է սկսի մեզ օգնելով ոչնչացնել իր իսկ զենքը, որը ժամանակակից զենք է, դրանով վարկաբեկել այդ զենքը միջազգային շուկայում, հա՞։
Սա տարօրինակ է, եթե ծողնենք մեր խնդիրը, տարօրինակ է իրենց համար։ Ուրեմն, այստեղ նորից կրկնում եմ, որ անհրաժեշտ էր, որ հայկական կողմը, իշխանությունները շատ հստակ դիրքորոշում զբաղեցնեին։ Եվ հետո, երբ որ նրանք ասում են, թե միևնույն է, զենքը մենք չվաճառեինք, ուրիշից կգնեին, թող գնեին, այդ պարագայում մենք բոլորս կարող էինք արդեն ասել, որ Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ նկարտումները եւ անպայման ուզում է պատերազմի ճանապարհով գնալ։ Այս պահին Ռուսաստանը ոնց որ թե այլևս չի կարող որպես համանախագահող երկիր Մինսկի խմբում չի կարող նրան մեղադրի, որ նա ուրեմն դարձել է ագրեսոր։ Այնպես որ այս գործարքի վերաբերյալ նորից եմ կրկնում, ամեն ինչ պետք է դիտարկել նաեւ թե իմեր իշխանություններն ինչ են արել։ Իսկ Բորդյուրայի այն հայտարարությունը, որ այդ զենքի վաճառքի գործարքը կատարվել է ռազմական հավասարակշռությունը հաշվի առնելով տարածաշրջանում։ Եկեք հիմա իրենք տարբեր ձևով պետք է բացատրեն։ Ես կարծում եմ, որ ռուսական կողմը նույնպես գտնում է, որ այդքան էլ ճիշտ չի։ Նրանք ասում են, որ պարզ խոսենք, հա, ասում են այդ զենքը, որ մենք մատակարարում ենք Հայաստանի, Իսկանդերը շատ թանկ զենք է եւ մնացած այս 300, այս 400 է կարող է լինել։ Եվ այն, որ մեր հիմա 120 միլիոն դոլար ծախսելու են, որպեսզի մեր սահմանը Թուրքիայի եւ Իրանի հետ վերազիննեն ամբողջովին, դա մեր գեղեցիկ աչքերի համար չէ, եկեք պարզ խոսենք։ Մեր տարածքը շատ հետարքիր տարածք է իրենց տեսանկյունից, եւ սա հարավային դարպասներն են նույն ՕԴԿԲ-ի համար։ Ուրեմն, դա արվում է իհարկե եւ դրանով ազգային մեր անվտանգությունը, պետական անվտանգությունը միանշանակ ամրապնդվում է, բայց դա չի նշանակում, որ այդ նույն ճանապարհով իրենք պետք է վերազննեին Ադրբեջանը։ Ի դեպ ասած, դեռ հարցականի տակ է, Ադրբեջանը կօգտագործի միայն Հայաստանի դեմ այդ զենքը, թե նաեւ Ռուսաստանի, այնտեղ Դագեստանի հետ կապված, հարավային Դագեստանի հետ կապված, նրանք լուրջ ուրեմն ցանկություններ ունեն, կլանեն նաև այդ տարածքը, որտեղ լեզգիններն են։ Այնպես որ հարցականները շատ են։ Պաշինյան, ձեր դիտարկումները խնդրել եմ, որովհետեւ Հայաստանի իշխանությունների արձագանքի հետ կապված էլ։ Այօրինակ, երբ որ Իսրայելը կամ Ուկրաինան է զենք վաճառում Ադրբեջանին, այստեղ լինում են կորտ հայտարարություններ, բայց Ռուսաստանի դեպքում մեր պաշտոնյաները կարծեք թե հնարավորինս մեղմ փորձում են հայտարարությունները։ Ես էներգետիկայի հարցով մի բան ասեմ, որից համար անհասկանալի անդրադարձել եմ նաև։ Հայաստանում տարեկան 2500 ժամ արևի էներգիա կա, և մշակումներ կան, և մեր եղած գործարանների տեխնոլոգիական վերազինման և կարգիբերման պարագայում Հայաստանում հնարավոր է արևի էներգետիկան զարգացնել և բավականի մեծ չափերով, ձևերով, չեմ ուզում երկարացնել, որտեղ այդ ամենը կա։ Ես Հայաստանի իշխանություններին հարց եմ տալիս, ինչու այս հարցով չեն զբաղվում, ինչու Հայաստանը բացառապես կախեցին ռուսական գազի մատակարարումից։ Ես նույնիսկ էլի առիթ եմ ունեցել, ասել եմ, թող ազգային ժողովը ստեղծի մի աշխատանքային խումբ, հետաքննական, խորհրդանական։ Ստուգի թե Հայաստանը ովքեր են շահագրգիր, որ Հայաստանը ալտերնատիվ չունենա և մնա այդ վիճակում։ Այնպես որ այն մնացածը Ռուսաստանը ունի նաև երկրորդ, դե վերջին հաշվով իր ապրանքն է թանկացրել, հիմա ռազմավարական ենք, ռազմավարական չենք, այլ բան է։ Եթե չկա երկընտրանք, ուրեմն հակառակորդը կարող է խաղալ ինչպես կուզենա և ոչինչ չունեք ասել։ Այս հարցը նորից բացում եմ, ինչու շտապ չի կարգավորում այս հարցը, այս արևի էներգետիկայի։ Հիմա երկրորդ մասը, որ զենքի պարագայով եմ ուզում ասեմ, ես կարծում եմ, ուրեմն այստեղ բան կա, խուճապի մատնվելու բան չկա, բայց մտածելու բան շատ-շատ կա, հիմա խուճապի տեղ չկա։ Անշուշտ Հայաստանի իշխանության մեկնաբանությունները, մանավանդ անվտանգության խորհրդի քարտուղարը, որ երևի ինքը պատասխանատու է հարցերին, այդ ինչ-որ բացատրությունները ոչինչ չեն նշանակում, և դա նշանակում է, որ իրենք նորից ալտերնատիվների մասին չեն մտածել, համստան ձևով չեն աշխատել, և այլն և այլն։ Հիմա որակը և այդ բոլորը ճիշտ է, բայց կարծում եմ, որ այդ ռազմավարական դաշնակցի հետ պետք է երևի վերաքննել հարցերը, մի հատ լավ տնտղել։ Իսկապես մենք ռազմավարական դաշնակիցներ ենք, որ վաղուց Հայաստան մեզ հարցը օդի մեջ թևածում է, թե ուրեմն դա մենք ենք ասում մեզ հանգստացնելու համար և այլն։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, առանց նորից խուճապի և առանց ոչ քննադատելու, ոչ այսպես ոչ մեկի կողմը չլինելով, մի տար օբյեկտիվ տարբերակ ասեմ, ուրեմն 1894 թվից Սուլտան Համիդի ուրեմն այդ շրջանից սկսած հայկական ճգնաժամի ամենաճգնաժամային պահերին, որ հաջորդը միշտ ակնկալիք է ունեցել Ռուսաստանից օժանդակության, նույնիսկ Տոլստոյից է ունեցել և ոչինչ չի ստացել, Ռուսաստանը հայկական
ճգնաժամի, որևէ ճգնաժամի ժամանակ, որևէ կոնկրետ բան չի արել։ Սա պիտի մեր քաղաքական, ռազմական էլիտան ինչպիսի դիրքորոշում էլ ունենա, ում էլ սիրի, չսիրի, սրանք պիտի իմանա։ Օրինակ նեն ասեմ, կարճ ասեմ, ուրեմն Սուլտան Համիդի ջարդերի ժամանակ ֆրանսիան հայկական հարցի Ռուսաստանը ֆրանսիայի դեմ է։ Ռուսաստանը գնում է Ռուսաստանի հետ, ֆրանսիան նրա շարքի հետևից է։ 12 թվականին նախաձեռնում են հայկական ռեֆորմների ծրագիրը, 14 թվականին Հայաստանը 15-ին բոցավառվում է։ Ռուսաստանի կողմից Թուրքայաստանի մասին դեկրետը ստորագրվում է, որից հետո Հայաստանը ստանում է թուրքական հարցակում։ Եվ այն 19 թվականին անգլիացիները Հայաստանի Հանրապետության ղեկավարության օգնեցին ստանալ Կարսի մարզը եւ Նախիջևանը որպես պետություն։ 20-ին ռուսները եկան ինչ-ինչ պարագանով հրահրելով թուրքական հարցակում Հայաստանի դեմ եւ վերադարձրեցին Կարսը Թուրքիային, Նախիջևանը վերադարձրեցին Ադրբեջանին։ Հիմա կարծես օպերացիա եւ հիմա չէլի միակողմանի հարցերը։ Մենք Ռուսաստանի համար ինչ ենք արել։ Գոնե երկրորդ համաշխարհային պատերազմի ոչվածի ժամանակ, չէ՞, 5-6 ազգային դիվիզիաներ առնակամ են եղել։ Կռվել ենք մինչև վերջ։ Ինչ եմ ասում, սրան մի րոպե, ես մի բան ասեմ, սրանք պետք է իմացվի, որտեղ չգիտեն։ Չէ, ինչի՞ չգիտեն։ Հիմա պետք է աշխատեն։ Ախր դուք որոշակերի խղաթուրեցիք պատմությունը։ Մի րոպե, դուք պատմություն եթե լավ գիտեք, բայց ոչ իմանամ չեմ ասում։ Ես էլ ասում, այդ ո՞ր մի երկիրն ա եկել Հայաստանի պաշտպանել։ Ես չեմ ասում կամ պաշտպանել։ Ես ասում եմ, որ պիտի վերանայվի երևի, բայց Ամերիկա-Իսրայել փոխհարաբերության տեսանկյունով մի բան ասեմ։ Ռազմավարական դաշնակիցներ են։ Նրանք անշուշտ արաբական աշխարհին են զենք մատակարարում, Եգիպտոսին զինում են եւ այլն, բայց նրանք ինչ համակարգեր որ տալիս են Իսրայելին, մի աշճան կամ երկու աշճան, ինչ կան ես գիտեմ, դա օբյեկտիվ է, այդ աշճանը չեն տալիս Եգիպտոսին, այսինքն նրանց հարձակողական պոտենցիալից Իսրայելի դեմ զրկում են։ Են հնարավորություն ծորը։ Եթե էլ Ռուսաստանը նվիրվել է Հայաստանի հետ։ Եվ այսպես ուրեմն Ռուսաստանը այս հարցը պետք է քննել, եթե դա այդպես է, տագնաբելու ոչինչ չունենք։ Ուրեմն այդ դեպքում եկեք այդ դեպքում ես հանգստացնենք, որ եթե նրանց տվել էին այս 300-ի 2 դիվիզիոն, մեզ տվել են այս 300-ի 7 դիվիզիոն։ Եթե մեզ մոտ հիմա կա այս 400-ը, համարյա ուրեմն նրանք չունեն։ Եթե մենք տագնաբանում, եթե դա այդպես է։ Ես տագնապելու խնդրի, ես չեմ տագնապել, ես ասացի, որ ես գտնում եմ, որ դա շատ սխալ մոտեցում է եղել, որովհետև մենք Ռուսաստանը չպետք է հրարի, որպեսզի այստեղ որևէ ռազմական գործողություններ սկսվեն։ Առավել ևս, որ դա կբերի ոչ թե լոկալ պատերազմի, այլ աննամատ ավելի մեծ։ Այսինքն դուք Պուտինի հոգսում եք, ռեգիոնալ Պուտինն այդպես չմտածի։ Ինչո՞ւ դուք Պուտին։ Ես ասում եմ մեր հայկական, մեր տեսանկյունից, եթե այստեղ ռազմական գործողություններ սկսվեց, դա կնշանակի, որ լոկալ չի լինելու հայ-ադրբեջանական։ Չէ, բայց մեր երկիրը վարի կգնա։ Դե բա դրա մասին եք խոսքը։ Բա դրա մասին եք խոսքը։ Դե ես էլ ասում եմ, որ այդ դեպքում կլինի շատ ավելի մեծ ռեգիոնալ պատերազմ, որտեղ Հայաստանը ընդհանրապես կարող է կորչի։ Ռուսաստանը դա ուզում է թե չէ։ Ռուսաստանը հայտարարում է, որ այդպիսի ցանկություն չունի, եւ Ռուսաստանը իսկապես շահագրգիր չի, հատկապես արաբական այս բոլոր պատմությունների ներքո։ Հարցը դա չի։ Խնդիրը նա է, Հայաստանը, այդ որ դուք ասում եք, որ մենք այսքան բան ենք ռուսներին արել, ռուսները հակառակ մեզ արել են։ Ես հասկանում եմ, որ դաշնակցականի տեսանկյունից սովետական Հայաստանը, սովետական Հայաստանը ձեզ համար դա ձերբերում չի։ Բայց ես գտնում եմ, որ խնդիրը հետևյալն է, երբ որ մենք ինքներս չենք կարողանում կազմակերպել եւ որպես ազգ պաշտպանել մեր սեփական շահերը, ու ամեն անգամ ինչ որ մի քերրիի մասին ենք խոսում, սա է մեր ամենամեծ դարդը։ Հիմա մենք այս 300 արտադրում ենք, որ ունենանք թե չունենանք, բոլորը ստանալու պարագան։ Մենք այս 22 տարվա ընթացքում չենք գնում էլ արդեն այս պատմությունը։ 22 տարվա ընթացքում մեր անկախության ամեն ինչ արեցինք, որ Հայաստանը այնպիսի կախյալ վիճակում լինի դրսի ուժերից, որ հիմա նոր գնացել ենք Էլինորից, ասում ենք, Եվրոպա գնանք, թե Ռուսաստանի հետ ելնենք, թե իսեն։ Ոչ մի ինքնաբավություն չունի այսօր Հայաստանը, որևէ բնագավառում չունի ինքնաբավություն, որ ինքը կարողանա պարտնյորի ձևով խոսել մեկ ուրիշի հետ։ Բայց ասած դրան չէր, որ էներգիա։ Դե ուրեմն հիմա մենք պետք է մտածենք, բայց կա նաև գլոբալ առաջիներդին մեր բանից։ Գլոբալ հարցը կա։ Այդ հարցի մեջ դաշնակցային հարաբերություններ են։ Հիմա ուրեմն մենք մեզ ինքնախապելությամբ ենք։ Չէ, մենք ես էլ եմ կը դաշնակցային հարաբերությունները ստրատեգիական։ Դաշնակցային հարաբերությունները այս պահին, եթե ես կսեմ հիմա ներկայացնել զուտ օբյեկտիվ իրավիճակը, հետևյալն է։ Այսօր Հայաստանին 120 միլիոն դոլար է տրամադրվում, որպեսզի նրա սահմանային այդ ամբողջ գիծը վերազինվի եւ վերակառուցվի։ Դա Ռուսաստանի կողմից է։ Եթե վերցնենք զուտ թվերը,
Նրան տրամադրվել է ուրեմն պաշտպանական համալիրը զարգացնելու հնարավորություն, հատկապես Չարենցավանի որոշ ձեռնարկությունները եւ Երևանի։ Դրան գումարած մենք 14 թվականին կունենանք մեր սեփական Արբանյակը։ Մենք 15 թվականին Հայ Կոսմոս ձեռնարկությունը ձևավորում, մենք առաջի տեզերագնաց եք ունենանք։ Այս ամբողջը դրանց միջոցով։ Սրանք էլ պետք է ունենանք։ Մի րոպե։ Հիմա ունենք պաշտպանական մի համակարգ, որը թույլ չի տալիս որևէ մեր հարևանին ոտնձգություն կատարելու Հայաստանի նկատմամբ։ Ինչու ենք տագնապում։ Չէ։ Տագնապում ենք եւ ճիշտ ենք անում, որովհետեւ այս հարցում չի կարելի որպեսզի մենք ունենանք մի թշնամի, որը ավելի զինված է եւ կարող է իրոք պրովոկացիայի սադրանքի գնալ։ Ես ձեր ասած այդ տանկերի դիմակայելու բան ունենք։ Ես երեք հապկի այդ կազմակերպած ֆորումում ռուսներին հենց այդպիսի հարց տվուղեցի։ Ասեցի դուք ստացվում է, որ դուք ձեր զենքով, ձեր այսօրվա ժամանակակից զենքով պետք է սկսեք ոչնչացնել ձեր սեփական զենքը ժամանակակից այնտեղ Ադրբեջանի կողմից օգտագործվող, որին իրոք պատասխան չկա։ Եկեք հասկանանք, որ Ռուսաստանի վերնախավում էլ այդպիսի միասնություն չկա։ Եվ պատահական չէ, որ ես նշեցի, որ դա կատարվել է Մինձվեդևի օրոք եւ ինչպեսի բաներ։ Ես ասեմ, դա փաստարկ ընդհանրապես չեմ ընդունում։ Պետությունը քաղաքականություն է վարում, այնտեղ օպոզիցիա կա չկա, բայց պետության քաղաքականությունը այդպեսին է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, հավանաբար այդ բացատրությունը ունի ենթատեքստ։ Եթե երեք ասում եմ, որ դուք եք ասացիք, հավասարակշռությունը իրենք ասում են, որ պիտի վերականգնեն, չէ՞։ Չէ, այդպես չէ։ Եթե կամ ասում են, հավասարակշռությունը 1 միլիարդ դոլարը չի կարող փոխել, ուրեմն ստացվում ավելի Հայաստանը շատ է զինված։ Լավ, հիմա ավելի պարզ ասեմ։ Այսպես է։ Չէ, մի րոպե, ավելի պարզ ասեմ։ Հիմա հարցը դրվում է հետևյալ կերպ։ Ասում են, որ մենք ձեզ տալիս ենք Իսկանդերը, որ շատ թանկ զենք է, այս 300-ը եւ մնացածը շատ բան է։ Ուրեմն Իսկանդերը տալիս են Հայաստանից։ Այո, Հայաստանի, այո, Հայաստանի։ Եստե միտումը գիտեք ոնց է։ Իրենց ռազմաբազան վերակառուցումը այդ իրերդին։ Բայց այստեղ մեր ռազմաբազան շատ հզոր է, բայց այդ ռազմաբազան չի նշանակում, որ Հայաստանին պետք է տալ։ Այո, այդպես էլ միաժամի ժամանակ։ Մի րոպե, մի րոպե։ Զենքը ով է։ Պայմանագրում գրված է, վերսի, բայց կետը ինչի ավելացավ, որ Ռուսաստանը ապահովելու է Հայաստանի անվտանգությունը։ Հստակ, չէ, դու հիմա, եթե չլինի, դա արդեն Կիկոսի մանա դառնում։ Դեսա չլինում, չէ, Կիկոսի մանա, մենք այդպես հիմա ասածը, որ ասում էի, ախ, լեցեք, ես որ ասում եմ, Ռուսաստանը պարտավորությունները Հայաստանի հանդեպ նախորդ շրջաններում չի կատարել։ Իսկ եթե այս անգամ էլ չկատարի, ի՞նչ կանեմ։ Ես հիմա մի վարկան։ Դուք Հայաստանը վերադարձրել եք։ Մի րոպե։ Ես հիմա ասեմ ձեզ այդ մի բան։ Բանկությունը ելում է ձեզ հուշում է, բնավորություն է, չէ՞։ Ձեր նշած կետը վերաբերում է Հայաստանի սահմանին, այսինքն Ղարաբաղի հարցը մենք այստեղ։ Ադրբեջանը երբ որ զինվում է, իր զենքը կարող է օգտագործել նաև առաջին դերին Ղարաբաղի։ Այո, միամիտ չլինենք, ուրեմն կնշանակի, որ Ղարաբաղը մեր մի մասն է հիմա փաստացի։ Ինչ որ կա այնտեղ մեր զենքն է, մեր պաշտպանությունն է, ընդհանուր, հա, այսինքն բազան ապահովելու է նաև Ղարաբաղի անվտանգությունը, որովհետև այստեղի տարածքը ինքան փոքր է։ Ասեմ ձեզ, հայկական կողմը միշտ ենթադրում է այդպես է, բայց իրենք որևէ անգամ չեն ասել, որ ավելի հատ ասեմ, ավարտենք հետո նոր կոսը։ Այդպես չի բանասարքսը։ Չէ, մի րոպե լսեք։ Ուրեմն այդ 1 միլիարդի հետ կապված, երբ որ ես ասում եմ, ամբողջ զենքը տրամադրվում է, իսկ պաշտպանության նախարարությունը ձեզ չի կարող այդ ցանկը տա, թե ինչ է ստացել։ Այդ ստացել է։ Դուք ոչինչ չեք վճարել դրա դիմաց։ Դա էլ արդեն մեր համաձայն, որ մեր ռազմավարական գործընկերն է, եկեք չմոռանանք այս փաստերը։ Բայց մենք մեր երկիրը տրամադրում ենք իրեն, չէ՞։ Եթե մենք կարող ենք, ինչ է լինում։ Մի տրամադրեք, ժողովուրդ։ Հիմա չէ, դուք ասում եք, որ ձերի ձերի շատ է տարածված, ինքը մեզ այս ձենքը ձերի է տալիս, բայց ձերի է կամ դեժան է։ Մեր երկիրը տարում համաշխարհային գլոբալ հակամարտության օբյեկտ։ Մի դարձեք։ Լավ, եթե կարելի է, ես մեջ բերեմ Ռուսաստանի Կովկասագետների գիտական ընկերության նախագահ Ալեքսանդր Քրիլովը, այ հենց այս հարցի հետ կապված հետաքրքիր հարցադրում է արել եւ կխնդրեմ ձեր պատասխանը։ Նա ասել է, կարելի է նեղ սրտել, որ ռուսական զինտեխնիկայ է մատակարարվում հակամարտության գոտի ու դրանով զբաղվում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահու երկիրը։ Իսկ ինչ կլիներ, եթե Ռուսաստանը զենք չվաճառեր Ադրբեջանին։ Բաքուն կգներ այն ուրիշ երկրներից։ Իսկ ինչ կլիներ, եթե ռուսական սպառազինությունը չմատակարարվեր Հայաստանին։ Կարող էր Հայաստանը սեփական ուժերով եւ սեփական միջոցներով ապահովել սեփական անվտանգությունը կամ գտնել այն երաշխավորին, որը կփոխարինի Ռուսաստանը։ Ուրեմն պարոն Կրիլով սոփեստությամբ է զբաղված։ Թող չվաճառեին, այդ մասին ինքը չմտածեր։ Եթե Միացյալ Նահանգները Եգիպտոսին, Իսրայելի համեմատ մի քանի աշճան ցածր որակի զենք է մատակարարում, դա չի նշանակում Եգիպտոսը չի կարող ուրիշ տեղից չգնել։
Իդուք Հայաստանը կարող է գնել, չէ։ Հայաստանը կարող է գնել 10-նագից տար։ Չէ, չէ, մի րոպե։ Հիմա տեսեք ինչ։ Ով, չէ, պարզ խոսենք։ Չէ, բայց ուրիշին կբերեինք։ Բերեք, ո՞ւմ եք բերում։ Դե հիմա Էլինորից քերրի եք բերում։ Ես ես հարց եմ տալիս։ Դե քերրին նստած եմ, ես քերրի չեմ։ Իմ քերրին, ես իմ քերրին չի, ես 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 հարց եմ տալիս, բայց է ստացվում։ Մենք ոչ թե խոսում ենք նրա մասին, ոնց անենք մենք մեզ իրոք ուժեղացնենք ու ապահովենք։ Մենք պետք է մտածենք մեր ռազմավարական դաշնակցի հետ ունեցած հարաբերությունները մակարդակ պետք է քննենք։ Քննենք առանց ներվայնանալու, հանկարծ տեսնենք իսկ այդ բացատրությունն ընդունելի չի։ Եթե այսպես է, եթե ես նարկոտիկը չվաճառեի, նա մեկը ուրիշից կգաներ, հետո ուրեմն դրա մասին չենք խոսում։ Հիմա մենք խոսում ենք մեր ազգային անվտանգության համակարգի մասին։ Այս 20 տարվա ընթացքում անգամ ՀՀՇ-ն, որը սկսեց հակառուսական ամեն ինչից, 97 թվականից քաղաքականության ՀՀՇ-ն դուք չէ։ 97 թվականին գնաց ինքը առաջինը ստորագրեց Ռուսաստանի հետ այդ մեծ պայմանագիրը։ Հասկանալի է։ Ուրեմն հասկանալի որ մենք ուզում ենք, որ Ռուսաստանի հետ ուզում ենք, բայց ուզում ենք նորմալ հարաբերություն։ Շատ լավ, ճիշտ է։ Հիմա դուք օր-օրի թուլացնում եք ձեզ, այնտեղից են մարդիկ ասում, լսեք։ Հա, ու ամեն անգամ էլ այստեղից ասում եք, բայց մենք նաև կարող ենք Եվրոպա, մենք կարող ենք սա, մենք կարող ենք նա, նրանք ասում են, լսեք, մենք ուզում ենք հասկանանք, մենք ունենք վստահելի գործընկեր այստեղ, թե ոչ։ Եթե մենք այս ամբողջ ներդրումները պետք է անենք, իսկ հայ Ռուսաստանը այսօրվա դրությամբ ձեզ ասեմ, որ առնվազն 100,000 աշխատատեղ է այստեղ ապահովել իր ձեռնարկություններով, ինքը կարողանում է զարգացնել այս չեմ ուզում թվարկել։ Ես ես կարող եմ ձեռնարկությունների անում։ Ես ես կարող եմ ձեռնարկությունների թիվը միայն ասեմ, դրանով բավարարվեք։ Առնվազն 1500 ձեռնարկությունները, որոնք Գույք պարքի դիմաց ծրագրով վերծվեցին, ուրեմն, ոչ էլ սառեցված են, որովհետև այն ժամանակ, երբ որ այդ Գույք պարքի դիմաց Ռոբերտ Քոչարյանը այդպիսի պայմանագրի էր գնում, ինքը չէր կարողանում աշխատացնել այդ ձեռնարկությունները։ Եվ հիմա աշխատում է եւ Մարսը, եւ Երնիիմը։ Եվ նյութատեխնիկ այդ մատերիալ ինստիտուտ մատերիալները։ Հա, աշխատի բան։ Միրո, միրո, սպասեք։ Աշխատում են 1500 ձեռնարկություն։ Ժողովուրդ, ես ուրիշ բան եմ ասում։ Այո, 1500 ձեռնարկություն։ Ամեն ինչ միասին կապիտալներով իրենց, ուրեմն, սկսած Արմենալից, ռուսական, այս հիմա երկաթգիծը տվել եք, էներգետիկան Ռուսաստանին տվել եք, հա, ամեն ինչ։ Արմենալը տային չինացիներին չէր աշխատելու, աշխատելու էր։ Տային չինացիներին, այ ժողովուրդ, մենք իշխանություններին, ես իշխանություններին եմ մեղադրում, որ Հայաստանը այս իրավիճակում է, որովհետև չի կարողանում ապահովել գոնե այն բանը, որ ժողովուրդը այստեղ պահպանի, մնա, արտագաղթը չլինի։ Ո՞վ է հայտարարում, որ ընտրությունները նորմալ են անցել, ամեն ընտրությունից հետո։ Ո՞վ է։ Դուք իշխանությունից եք դժգոհում, որ չի, չէ՞, այս վիճակը չի դերականացնում։ Իսկ ձեր արևմուտքն էլ նույնը հայտարարում, նույնը Ռուսաստանը հայտարարում։ Ռուսաստանի հարցն է։ Ապա ինչու՞ ի՞նչ տարբերություն։ Արևմուտքին բազաներ չենք տրամադրել, մեր երկիրը փաստոր է, մենք ճիշտ պետք է ասենք, այս 40,000 կիլոմետրը դրամատրել ենք Ռուսաստանի, որ իր ակտիվությունը ազդեցությունը պահի։ Մեր ծառայողի միջին արվելքում որպես ֆորպոստ, հա՞։ Չէ, ֆորպոստ։ Հիմա դրամատրել եք, դուք եք եղել խորհրդական, դեմ եք եղել դրան։ Չէ, ես դեմ չեմ, հիմա էլ դեմ չեմ։ Հիմա որովհետև ելնում եմ մեր վիճակից։ Հիմա սրա փոխադարձենք, ո՞նց ենք ստանում։ Այդ ուրիշ, հիմա մի անգամ առաջի հարցին պատասխանեմ, հետո նոր։ Ուրեմն մենք ելնում ենք օբյեկտիվ իրավիճակից։ Որովհետև եթե ձեր երկիրը նորից կրկնում է, մեր երկիրը ինքը չի կարողանում ապահովի իր ազգային պետական անվտանգությունը, դուք պարտադրված եք ինչ-որ մեկի օգնությունը ստանալու։ Ընտրել եք Ռուսաստանին։ Եվ հիմա եթե ընտրել եք, ուրեմն առաջին հերթին Ռուսաստանի հետ պետք է ունենալ ճիշտ փոխհարաբերություններ։ Ես կասեի հետևյալը. մեր առավարությունը, մեր իշխանությունը այդպես էլ չկարողացավ, այնպես անի, որ մենք լինեինք ոնց որ Իսրայելը Ամերիկայի համար, այնպես էլ Հայաստանը լիներ Ռուսաստանի համար։ Այստեղ քննարկելու շատ բան կա, բայց երբ որ ինձ ուզում են անդադ համոզեն, որ այ Ռուսաստանը մեզ էս արեց, Ռուսաստանը էս դիվատ բան արեց, չենք խոսում։ Մենք մեր մասին պետք է խոսենք։ Ես մեկ հարցի ամեն դեպքում հստակ պատասխան չստացա, այնպես ես կխնդրեի պատասխանեիք, այ որ ռուսական ռազմաբազաները, դուք մի բազա է այստեղ, ռազմաբազան ագրեսիայի դեպքում պաշտպանելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ուրեմն ըստ պարտավորության, ինքը ապահովելու է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։
Եթե լինի Աստված մի արած ձե, որևէ գործողություն, ռազմական գործողություն, անպայման դա լինելու է Ադրբեջանի հետ նաև Հայաստանի սահմաններում, դրանում կասկած չունենակ։ Մեկ, երկրորդը, այո, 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 միանշանակ։ Ֆիքսած է պայմանագրում, որովհետև ես միրով է։ Ղարաբաղը դուք չեք ճանաչել, ոնց եղից իրենք պայմանագրում ֆիքսեն։ Հայաստանը չի ճանաչել։ Հայաստանը համարվում է Ղարաբաղ, ի՞նչ է վերջ։ Ի՞նչ է վերջ։ Բա դրանով ասում են վերջ։ Հայաստանը ինքը իր տարածքում է պահպանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Դեսեք ինչ է լինում, սա հայկական կողմի մեկնաբանություններն է, ինչ կան, որ մենք լսում ենք նորմալ բացատրություն, պաշտոնական, որտեղ մենք այդ փաստաթղթերը չենք տեսել, չենք կարող տեսնել շատ հաճախ, հնարավոր է չտեսնենք։ Ասում են այսպես, որ լինի, բայց եթե այդպես, որ չլինի, ես ասում եմ, այդ հարցը բաց հարց է։ Դա Ռուսաստանը իր համար, ինչպես զինադատարի 94 թվի, այդ անժամկետ հրատաթարի կետն է մտցրել, որ ստորագրել է, ինքը պետք է բացադրի։ Եվ ես էլ մտցրել է, այո, մենք ենթադրում ենք, միջամտի, բայց հնարավորը չմիջամտի։ Ես պատմականություն ինչի ասեցի, պատմականորեն չանի 94-ին ինչ գրվել բաց։ Չեմ իմանում, ժամկետ պտիլներ, ինչ կան է հրատաթարը տևելու։ Ասենք թե գրվել 5 տարի, հետո էլ ինչ չներ։ Հիմա ուզում եմ ասել, այստեղ հայկական կողմի ցանկության մեկնաբանություն կա, այո, կը միջամտի։ Ես ասում եմ, չի։ Ես էլ կրկնում եմ, ինչ իմանալ, բարոսացի, ինչ իմանալ։ Հիմա անցած տարի հիշում եք, որ Հայաստանի սահմանի վրա դիվերսիա բավականին մեծամասշտաբ եղավ, կարծեմ անցած տարի հենց հունիսին։ Հայաստանի սահմանի վրա եւ ՀԱՊԿ-ից տևական ժամանակ լռություն էր, հետո այսպես կիսաձայն ադրբեջանցիների, չէ՞ գիշում զոհերով մարդկային։ Ուրեմն Հիլարի Քլինտոնի այցից այդ ժամկետում դրանից հետո ընդամենը այսպես մամուլի քարտուղարի մակարդակով ՀԱՊԿ-ի կիսատում մի հայտարարություն եղավ ընդամենը, այսինքն Հայաստանի սահմանի նկատմամբ դիվերսիա իրականացվել։ Եվ դուք հարմարում եք, որ այդ դրոպեին նրանք պետք է միանգամից հարձակում սկսեին ադրբեջանցի։ Ձեզ բավարարեց այդ արձագանքը։ Չէ, ես ընդամենը ասում եմ, որ մենք ունենք մեր սեփական արդեն հնարավորությունները պաշտպանվելու առաջին հերթին եւ եթե պետք է հարցակվելու։ Ես անընդհատ ուզում եմ ձեզ բերեմ այն մի մտքին, որ եկեք անընդհատ մտածենք, թե ինչ անենք, որ Հայաստանը ինքը կարողանա այնպես հզորացնել ինքն իրեն, որպեսզի անընդհատ հույսը չդնի, թե այն մյուսը գալու է, թե չգալու։ Բայց հարցական դրանով է, դեմ որ դուք այդ մտքին։ Եթե դեմ չեք, ուրեմն եկեք դրա մասին էլ խոսենք։ Հիմա Հայաստանի իշխանությունները, մեր ժամանակ արդեն սպառում է, հիմա Հայաստանի իշխանությունները ձեր ասացի ուղությամբ նրանք տեսնում են, որ պետք է ուրեմն համադրել ինտեգրացիոն գործընթացները նաև դեպի Եվրոպա ինտեգրացման ուղղությամբ քայլեր են առնում ակտիվ։ Չեք կարծում այդ տեսակետ կա, որ Ռուսաստանի հակազդեցությունը հենց դա կանխելուն է ուղված։ Ժողովուրդ, առաջին հերթին ես դեմ եմ այդ բոլոր այն բաներին, որ ասում են կամ եւ ուրեմն մենք այս Ռուսաստանը պուպուշա Եվրոպան քխա կամ հակառակը Եվրոպան պուպուշտա։ Այս ամբողջը սիրողական մակարդակ։ Հայաստանի իշխանությունները էլիտայի, քաղաքական էլիտայի հետ միասին, հասարակական էլիտայի հետ միասին լրջորեն չեն էլ քննարկել, թե վերջապես այս պայմաններում ինչ է անհրաժեշտ, անկամ եթե վերցնենք Եվրոպայի հետ Ռուսաստանի այդ մյուս մաքսային տարածքի հետ միավորվելու, չեն քննարկել։ Այսօր եվրոպական կառույցները ներկայացրել էին Ուկրաինային 1500 իջանոց մի փաստաթուղթ, որի ուսումնասիրության արդյունքում Ուկրաինան հրաժարվեց ընդհանրապես գնալ այդ ինտեգրման ճանապարհով։ 800 իջանոց պայմանագիր էլ ուղարկել են Հայաստանին։ Դուք ծանոթ եք, ես ծանոթ չեմ, ոչ ոք ծանոթ չի։ Ինչ են քննարկում։ Եթե մենք չգիտենք ինչ պայմաններ են այնտեղ ներկայացված։ Նույնը, եթե մենք վերցնում ենք մաքսային միության հետ կապված, ինչ է տալու մաքսային միությունը Հայաստանին։ Ըստիս, եթե համաձայնվում է, որ մաքսային միության կազմի մեջ մենք մտնում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ներառյալ, ապա այո, ես որևէ այլևս հարց չունեմ։ Իսկ եթե այդպես չի, ես էլի նորից պետք է հարց տամ, բա Լեռնային Ղարաբաղը ի՞նչ է լինելու, ոնց որ ասում էր Պոլշը, հիմա մենք պետք է ասենք Լեռնային Ղարաբաղը ո՞նց է լինելու։ Դրա համար այստեղ խնդիրներ կան, որը քննարկված չեն։ Մենք ուղղակի ասում ենք, հա, կամ ստեղ, կամ այնտեղ, կամ երկուսն էլ իրար հետ հնարավոր չի, դա պետք է հստակ որոշում կայացվի։ Ես կարծում եմ, որ բոլոր հնարավոր պարագաներում կոմպլեմենտարությունը առաջնահերթությունների նկատի առնելով նաև պետք է փախվի։ Բոլոր հնարավոր միջոցների եւ հնարավորություններով։ Մենք Եվրոպայից կտրվելու իրավունք չունենք, ոչ թե ես այդ մենք մշակույթով եւ այլնի պատմությունով Եվրոպայի հետ հազարավոր տարիներ հաղերձներով գալիս ենք։ Ինչու պետք է մենք կտրվենք դրանից։ Իսկ ով է ասում, որ մենք կտրվենք։ Ես հարցը, որ կարծում եմ, ես հարցը պետք է արհեստական է մի քիչ։
Եվ ես նույնիսկ մտածում եմ Ռուսաստանը ինչու՞ պետք է, ես չեմ հասկանում ինչու՞ պետք է դեմ լինի, որ լինենք նաև այնտեղ, օրինակ։ Շատ լավ, եւ վերջին հարցը, այս իրավիճակում այս օրերին հատկապես տարբեր կանխատեսումներ, վերլուծություններ հրապարակվեցին, ըստ որոնց ասոցիացիան համաձայնագիրը նոյեմբերին ստորագրվելիք վտանգի տակ է եւ Հայաստանի իշխանությունները կարող են վերջին պահին չստորագրել այդ համաձայնագիրը, ձեր կանխատեսմամբ կստորագրեն թե ոչ։ Ես ասեմ ձեզ, դա Ուկրաինայից կախված հարց է։ Ուկրաինացիները թե շատ ռիսկի, կտրուկ, ինչ որ բաներ արեցին, նրանք այդ ճնշման, եթե մեթոդներն օգտագործում, կարող է չօգտագործել։ Բայց մենք պետք է տանենք, դա մենք չգիտենք, բայց պետք է գնանք մինչև վերջ, որ կարողանանք այդ երկու նշաններ վրա խաղալ։ Հիշելով որ Ռուսաստան նոր է մեր համար, տարածաշրջան անվտանգություն եւ այլն, էլ է։ Այո, ես ուղղակի ասեմ, որ Էլինորից այդ հարցը դրվում է այդպես, պիտի գնանք, թե չպիտի գնանք։ Ես էլ ասում եմ, մի հատ հլա հասկանանք ուր ենք գնում։ Ես ոչ չեմ ասում, Եվրոպայի հետ խզենք մեր հարաբերությունները, հակառակը, այն լավ Եվրոպայի հետ, որը իրոք հլա դեռ ինչ որ չափով պահպանվում է, պետք է պահպանենք։ Բայց տեսնենք ինչ են մեզ առաջարկում։ Մենք երբ որ պատգամավոր ժամանակ ինձ ՆԱՏՕ-ի ուրեմն պատվիրակությունը ասում էր, գիտեք ինչ, բոլոր ստանդարտները մերը պետք է ընդունենք։ Ասում եմ ես, մենք ունենք մի խնդիր, ամենա մեկն եմ ասում, ընտանիքի հարց ունենք մենք, մեր ընտանիքը ունի ուրիշ ավանդույթներ, թույլ տվեք այս հարցում դեսը չհամաձայնվել, մենք պապան, ոչ, դուք պարտավոր եք բոլոր մեր ստանդարտները ընդունել, շատ կոշտ հայտարարություններ են, եւ նույնն էլ հիմա Ուկրաինան, որը ամբողջ երազում էր, որ գնար եվրոպական միության կազմի մեջ մտներ, անգամ ՆԱՏՕ, հիմա տեսավ չէ իրեն այդ, ախր մի մոռացեք, Եվրոպան էլ այդքան չի երազում մեր նման երկրները ընդունել իր կազմի մեջ։ Չի իմանում ոնց Մարսիան արևելյան Եվրոպայի երկրները, Իսպանիան, Հունաստանն ու Պորտուգալիան։ Հարցի ենթատեքստը հետևյալն էր. այնուամենայնիվ Ռուսաստանին կհաջողվի այնպիսի չի։ Ախր Ռուսաստանը չի անում դա։ Հայաստանի վրա։ Հայաստանին հեշտ է, ասեմ ինչու։ Նորից նա կարող է թուրքական գործոնը դնել շարժման մեջ։ Սա մեր քաղաքական էլիտան միշտ պետք է նկատի ունենա ռազմական։ Մինչև նոյեմբեր, այո, կարող են հարցակումները սկսվել տարբեր տեղեր եւ վիճակներ։ Հիմա սրան պետք է ամեն ինչով պատրաստվել, բայց ես կարծում եմ, որ ուշադիր նաեւ Ուկրաինային, որտեղ ծանր քաշ ունեցողը, հարց լուծող Ուկրաինան է։ Մենք վերջին աշխով ոչ մեկս է ձեզ հետ միասին դեմ չենք լինի, եթե պիտի կողմնորոշվենք, կոնկրետ կողմնորոշվելու ենք դեպի Ռուսաստան։ Սա ոչ իմ ցանկությունն է, ոչ մեկինը չի, բայց մենք պիտի աշխատենք այս այդ կամի ու եւի արանքում չգործեն։ Դուք մինչեւ վերջ, փորձում եք մեզ ոչ թե հաշվի առնել փաստարկներ, այլ ընդամենը ասում եք, Ռուսաստանը պետք է ճնշի, թե չէ։ Ես ձեզ ասում եմ, մի հատ հասկանանք, ինչ է առաջարկում Եվրոպան։ Միլիարդի զենք է տվել, ճնշում է։ Նա ուն չի լասի տա Պարսկաստանի դեմ, եթե զենքը տվել, դա արդեն մեր համար ճնշում է, հոգեբանորեն արդեն։ Մեր ժողովրդի մեջ հոգեբանական վիճակը փոխվում է։ Էլ չեմ ասում, եթե այդպիսի զենքի կատարյալ տեսակները տալիս, ով է ստեղ այս աշխարհում։ Հիմա իրենց երկիրն է մեծ, այդ չի նշանակում իրենք շատ խելոք են։ Խելոք լինեին, այն Ռուսաստանը կպահեին, որը որ կա։ Բայց ռուսական քաղաքական ավանդույթ կա ռազմական, չէ՞։ Կպահեին, այնպես որ մենք պետք է մեր պատմությունը մտքի մեջ ունենանք, շատ հասանքիստը եւ քննարկումներ անենք եւ բարեկամաբար ունենալով որ մեր գլխավոր հարցը Հայաստանի անվտանգությունն է եւ հանրապետության պետական ազգային շահերն են։ Հիմա ինչ կտա թելադրի տա ժամանակից կտա։ Լավ, շնորհակալություն, շնորհակալություն այսօրվա մեր զրույցին հետեւելու համար։ Մինչ հրաժեշտ տալը ես հիշեցնեմ, որ սա ամառային եթերաշրջանի դեմարտեմի վերջին հաղորդումն է։ Մենք ձեզ հետ միասին կհանդիպենք արդեն սեպտեմբերին։ Այսօր դեմարտեմի տաղավարում բանավիճում էին Արամ Սարգսյանը եւ Լևոն Շիրինյանը։ Ցտեսություն։